Բայց սողության նպատակը, ինչու համար մեկը բակ կբահ է։ Հիմնական նպատակը դարձյալ դժբախտաբար մենք չենք գիտեր, կգարձենք, որ եկեղեցու օրենքն է, որ կգերարգենք, որպես քրիստոնյա, բայց փուն նպատակը փոփոխություն է, նորոգություն է, ինչպես որ Աբրանքը գնորոգվի, Աբրանքը կփոխվի, այնպես էլ մեր անձերը պետք է նորոգվին և ձևովը փոխվին։ Նույն անձն է, մենք չենք կնար մեր անձը փոխել, առարգա չէ, որ դուն են հանես և նորը բերես, բայց մարդը իր ներքին աշխարհի մեջ մտածելակերպ ունի, հոգի ունի, նկարակիր ունի, այդ բոլորը երբ որ կփոխվին, այն ամենը ճշմարիտ բացողությունը իրականություն կդառնա։ Մեկ խոսքով մտափոխություն է, հոգեփոխություն է, ինչպես օդափոխությունը գա, մենք քաղաքեն երբ որ քյուղ գերթանք, օդը կփոխվի, այնպես նաև մեր շնչառությունը դարբեր երանգավորում գունենա, այնպես նաև երբ որ մենք հոգեով կփոխվինք, մտքով կփոխվինք, թեպի լավ և ոչ թե քեշ, որովհետև կրնա նաև ժխտական անդրադարձ ունենալ մեր միտքը պատկերավոր բացադրությամբ, կրնա նաև իր ժխտական հանգամանք ունենալ իր թերակատարությամբ, բայց պետք է մենք թրական գերբով փոխվինք։ Նայեցեք, բնությունը նույնն է, չէ՞, ձարը ծաղիկը, քառնան կծաղկի իր ծաղիկներով, այնպես մարդը նաև պետք է նաև ծաղկի իր փարի բդուղներով։ Նույնպես երբ որ մենք կհակնենք տապատ, շաբիկ, հագուստ և կփոխենք, չէ՞, ասիկա տեսանելին է, ուրեմն անտեսանելի բաժին է մեր մեջը, պետք է փոփոխության ենթարկվի։ Նայեցեք, ձարը ձար է, չի փոխվիր, բայց ձարը տերև ունի, այդ տերևը կփոխվի, ձարը բդուղ ունի, այդ բդուղը կփոխվի։ Ուրեմն հիմնական նպատակը բարեցողությամբ, մեր խոնարհությամբ, մեր անձնա ճանաչումով, մեր անձերը ճանչնալով պետք է մենք այդ բարեցողությունը ապրինք որպես քրիստոնյա։ Սատանան կամ Հիսուսը, Հիսուսը 40 օր ձոմ պահեց, դուք կրնաք երևակայել Սատանան գուտե, Սատանան ամբողջ իր կյանքի մեջ ծոմաբահության մեջն է, բայց ծոմաբահության մեջ ըլալով կամ բայեցողության մեջ ըլալով ամեն օր մեղքի մեջ է, իսկ եթե մենք ծոմաբահության մեջ պիտի ըլանք և մեղք պիտի գործենք, ի՞նչ է տարբերությունը։ Հանորամար շատ կարևոր է բայեցողության նպատակը փոփոխություն, նորոգություն ի խնդիր մեղանչում է, ցերպազատում կամ հերացում։